օրակարգում ունենք մեկ հարց։ Պարոն Նիասյան, դուք կարող եք ներկայացնել ձեր տեխնացուին 13-րդ անգամ, խնդրեմ։ Նախ հարցնագրենք, որ Հայաստան խմբակցությունը իրացրել է իր իրավունքը, որևէ ձևով, արդեն որերորդ անգամ փորձում եք մանիպուլյացիաների կեղծուտ տեղեկությունների միջոցով, պարոն Քոչարյան, դուք անձամբ եւ հանձնաժողովի մի շարք անդամների, դուք սուտը ինքներդ եք ասում, հենց անձամբ դուք, ուրեմն դուք ստում եք եւ մի քիչ մի ընդհատեք, երբ ես խոսում եմ, դուք պետք է դատվեք դեռ։ Հիմա ես հրապարակային ասում եմ, դուք եւ Վահագն Ալեքսանյանը, որ հրապարակային հայտարարում եք, գուցե Հայաստան դաշինքն է հրավիրել Ադրբեջանին, դուք պատասխան պետք է տաք, հենց հիմա ձեզնից պատասխան եմ պահանջում, եւ հրապարակային հայտարարում եմ, դուք դատվելու եք եւ ոչ միայն այս հանցագործության համար։ Դատվողները շուտով կդատվեն, պարոն Մինասյան, շատ շուտով կդատվեն, պարոն Մինասյան, չկասկածեք, դատվողները կդատվեն։ Գնա փողոցում քո գործարը, այստեղ դուք ընդամենը մերակ շողանող եք։ Գնացեք, դուք շատ լավ կոմունիկացված եք Ալիևի հետ, դուրս եկեք։ Մենք մեր օրակարգի հարցն ենք անդրադառնում։ Ստիմում եմ դատախազությանը, պաշտոնապես, պաշտոնական նիստում, հրապարակային հայտարարություն արվում, անմիջապես հարուցել քրեական գործ եւ բացահայտել ովքեր են դավաճանները։ Միանշանակ, ովքեր են ադրբեջանական իշխանության հետ սինխրոն աշխատում, այո, սինխրոն, մեկին մեկ, ովքեր են սահմանային լարվածությանը զուգընթաց Երևանում լարվածություն ստեղծում։ Պարոն Ալեքսանյան, փաստորեն Հայաստան դաշինքի մեր գործընկերները, Տիգրան Աբրամյանը դրան էլ չէր եկել եւ շատ լավ գիտեր, ինչ շոու պետք է այստեղ կազմակերպեն, որովհետեւ օրակարգ չունեն, նույնիսկ օրակարգում ներառված թեկնածու չունեն, թեկնածուն չկա, թեկնածուն ֆեյսբուքյան խայտառակ գրառումներ անում, որը չի բխում Հայաստանի Հանրապետության անվտանգության շահերից, եկան իրենց ղժղժոց արեցին, գնացին, հիմա փողոցում թող ղժղժան, տեսնեն քանի մեր քաղաքացի է իրենց ղժղժոցներին հետամուտ լինելու։ Ձայնը ես տվեցի պարոն Մինասյանի, ոնց որ, չէ, բայց ինչ հասկացանք պարոն Մինասյանից, ինչ-որ բան հասկացանք, պարոն Ալեքսանյան, որ մենք դատվելու ենք, հասկացանք, հիմա պարոն Մինասյանը մեզ խորհրդաց, որ մենք ես եւ պարոն Վահագն Ալեքսանյանը դատվելու ենք առաջին էտապով, երկրորդ էտապով եւ մնացածը։ Բայց թե իրենք իրենց գործողությամբ ինչ վիճակ են ստեղծում մեր առաջնագծում, իրենք թքած ունեն, այլ դրա համար ով ա դատվելու կամ ով ա պատասխանություն կրելու, իրենց չի հետաքրում, գոռում են նախկինում, որ բանակի կողքին են, բանակ այսօր իր զորանոցներում չի, բանակը գտնվում է դիրքերում, իսկ ինչի մենք բանակի կողքին չենք, երբ որ հանձնաժողովի անդամներով մենք առաջնագծից հետ եկանք, առաջարկեցինք, որպեսզի իրոք բանակ ունի կարիք մարդկային ուժի ավելացման, կարևոր չի ծառայության, բայց դա իրեն չի կարևորում իրենց կողմից, այդ ուժը իրանք տեսնում են Երևանի փողոցներում, այսօր մեր խնդիրը մեր սահմաններում է, Երևանի փողոցներում պետք է հանգստություն ապահովել, որպեսզի սահմանները լինեն ամուր եւ կայուն,